Համացանցում օգտատերերը ակտիվ քննարկում են այն հարցը, թե ինչու Հասմիկ Կարապետյանը չմասնակցեց Հայկոյի հոգի հանգստին և հուղարկավորությանը։ Երբ ամբողջ մամուլը ողողված էր Հայկոյի մահվան լուրով, Հայկոյի ընկերները, հարազատները, երկրպագուները, անծանոթ մարդիկ իրար հերթ չտալով հրապարակում էին Հայկոյի ստեղծագործությունները, լուսանկարները, երկչի մասնակցությամբ տեսանյութեր և ցավակցական ու ափսոսանքի խոսքեր էին գրում։ Հասմիկ Կարապետյանը իր սոցհարթակներում լուր էր, ոչ մի մեկնաբանություն չտվեց այս ընթացքում։ Երկչու լռությունը վատ ընդունեց հասարակությունը։ Համացանցում, երբ հանդիպում էինք քննադատական գրառումներ Հասմիկի մասին, չէինք կարող իհարկե անտարբեր անցնել մեկնաբանությունների կողքով։ Օրինակ, օգտատերերից մեկ անդրադառնալով Հայկոյի հոգի հանգստին և հուղարկավորությանը Հասմիկին ներկա չգտնվելուն, գրել էր. Հասմիկը ցանկացել է ներկա գտնվել, բայց ամուսինը շանթն է դեմ եղել։ Ի պատասխան այս մեկնաբանությանը մեկ այլ օգտատեր էլ պատասխանել է, թե Հասմիկը ցանկանար ներկա գտնվել, նրան ոչ մեկ չէր կարող հետ պահել։ Մեկ այլ օգտատեր էլ գրել էր, շանթը դեմ չէր լինի, եթե Հասմիկը ցանկություն հայտներ մասնակցելու։ Մեկնաբանության դաշտում օգտատերերից մեկն էլ գրել էր, որ Հասմիկի լռությունը առանց պատճառ չէ, նա այդպես էլ չի կարողացել ներել Հայկոյին։